հյուրանոցում Հայաստանի դրոշն են գցում, նոր նկատեցի իհարկե, շատ ցավալի է, տեսեք, մեր եռագույնը զիբիլի մեջ գցել են այս մարդիկ, եռագույն է, տեսեք ինչ մեծ եռագույն է, տեսեք, սիրելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյան, հիշում ես, Պեկ աշխատակցին ոնց էր գործից ազատում դրոշի համար, հələ նայեք, եռագույն դրոշ, Աղարոն Դանիելյան, հələ արի նայ եռագույն դրոշը զիբիլի մեջ գցած մեծ։ Սա ի՞նչ է։ Սրա պատասխան ո՞վ է տալու։ Հə? Այս եռագույն դրոշը ինչ գործ ունի այս զիբիլի մեջ։ Կարա ցույց տաք։ Եռագույն դրոշը ճիշտ դնելու, չդնելու համար մարդ հանեց աշխարհ։ Պարոն Փաշինյան, դուք էլ լսեք։ Այն որ Պեկը աշխատակից էիր, է, գործից հանում, դրոշը փոքր ծուռ էր դրած, բայց այդ դրոշը չէր վնասել։ Ոնց կարելի է Հայաստանի Հանրապետությունում, մեծ պոակում, մեծ եռագույնը, փոքր եռագույն չի, մեծ եռագույն դրոշը զիբիլի մեջ գցած լինի, ցավալի է, չէ՞։ Սա ի՞նչ է։ Բաց ով արել, չեմ ով արել, ես եմ արել, ասում ով արել։ Ով արել է, գլուխը պատին ա տվել սա, ով գցել է այստեղ, բայց փաստացի հիմա արձան զիբիլանոցում Հայաստանի դրոշն են գցում, նոր նկատեցի։